0 and we're live. Ողջույն անգինազգ, երկու կարևոր անդրադարձ է միայն եւ կարճ ու կոնկրետ, բայց առաջի հերթին ինչպես միշտ փառքը անվան հոր եւ որդու եւ հոգուն սրբու ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հիսուս Քրիստոս Աստված է ով նստավ ընդ աչքն մեր հոր եւ գալիս է հալելույա Տերը ամեն։ Ուրեմն բուն նպատակը գիտենք, որ երբ մենք աղոթք ենք ասում կամ Տիրոջը փառաբանում, չի նշանակում մենք by default հրեշտակ ենք, not by long shot, yes, նամանավանդ չէ, բայց նպատակը նա է, որ ամեն մի օր ընկնելուց հետո վեր կենալն է, այսինքն ամեն օր քրիստոնյան չանքը թափում եւ գործա փորձում անի աշխատանք, որպիսի վերադառնա Քրիստոսի նեղ ճանապարհին դեպի փրկություն ու հարություն ու հավերժություն եւ նրանից հետո ինքը միշտ այդ անդրադարձի մեջ պիտի լինի, որ մարդը մահկանացու, բայց պիտի ամեն օր փորձի մի քիչ ավելի մոտենա, ամեն օր, մի այսքան փորձի մոտենա սրբանալու։ Անգինազգ, ուրեմն երկու կարևոր անդրադարձերից մեկը նա է, որ Սպիրկում, որ այդպես եք անվանել շատերդ, հա, այդ յարլիկը կպցրել եք, դրսի համայնքներում շարունակվում է խաբեությունը եւ կշարունակվի։ Ինձ վիրավորական է, որ իմ բարձր, այսպես ասած, արիստոկրատ ու ինտելեկտուալ ժողովրդիս ու ազգիս դնում են այս աստիճանի անհասկացողի տեղ այսօր էլ Facebook-ով, բանով, fundraiser-ներով, մինչև հիմա զինվորի անունից փոխհավաքողներ կան։ Սա անդրադարձերից մեկն է եւ պիտի մի առաջարկ անեմ։ Երկրորդ անդրադարձը վերաբերվելու է ընդհանրապես կապ չունի որևէ առումով ներքին արտաքինի, բայց արտաքինից ուրեմն ջհուդ ազգությամբ ջհուդ որը ունի թերթի խմբագրեր, հավաքական մեկը կոչվում է բանակ ժամանակ, մյուսը ծովային ուժեր ժամանակ, բայց երբ որ դու նայում ես այդ կայքեջին, դու կարծում ես, որ ինչ-որ օֆիցիալ բանակի լրատվա կայքն է կամ լրատվամիջոցի կայքն է, հա, բայց այդպես չի, սեփական ընկերության է պատկանում, գերմանացի ջհուդ է, ուրեմն խմբագիրը, եւ մեր Արցախի պատերազմի հետ կա շատ հետաքրքիր մի կապված մի բան։ Ուրեմն այդ պլատֆորմերը օգտագործվում են Իսրայելի զենքը պրոմոտ անելու համար։ Բայց այստեղ մի ուրիշ կետ է հետաքրքիր։ Եվ սկսում է արդեն նեղելու բերել Ամերիկայի կառավարական եւ ռազմական անվտանգության այդ ներկորիս ոլորտ, եթե սեփական ընկերությունը, որը միայն կարողություն ունի օրինակի համար կորպորացիա լինելով կամ թերթի խմբագրություններ լինելով, ունի ոչ insurgency operative command զինված ուժերի մեջ, որը պետական բանակում է լինում, որը հայը այսօր ցավալի իրականություն, ինչպես հավը երազի մեջ կուտ է տեսնում, հայն էլ այդ բանն է երազում, որ մի օր այդ տեսակ ներկորիզ անվտանգության, էդի ունենայինք սրանք, այս զիբիլները, որ հավաքվում են հրապարակում, նրանց կազմակերպողները բոլորը սատկած կլինեին։ Մենք չունենք այդ ներկորիզ անվտանգությունը, սա է խնդիրը։ Ուրեմն մեզ հետաքրքիր է այն, որ կորպորատիվ ընկերություն, որ ունի լրատվակայք եւ թերթ եւ զինված ուժերի 4-ը հիմնականում ճյուղերն են հանդես գալիս, բնույթ է կրում եւ խոսում է միշտ զինվորական լուրերից։ Ուրեմն Արցախի պատերազմի այս հող հանձնոցին Վանեցյանա Քոչարյանականների ու Ղարաբաղի կլանի ու դաշնակի իրականացրած դավաճանության ընթացքում ուրեմն հոկտեմբերի 5-ին ուրեմն սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբերից առաջ ինչ որ տեղի է ունենում հայկական զինված ուժերի ինչ որ
զրահատեխնիկաների մի մեծ քանակ։ Այստեղ խնդիրը չի նա, որ եղել է, թե չէ անգինազգ։ Այստեղ խնդիրը առաջանում, որ եթե այդ զրահատեխնիկան դու անվանում ես բռնազավթված Ադրբեջանի կողմից, արդյոք դու չես նայում, որ այդ զենքը, այդ տանկը 8-ից 10-12 տարի չի կրակվել։ Ուզեցա անցյալ վիդեոն, որ հանել եմ, ուզեցա վերանդրադարձանեմ։ Սա ռազմագետ լինելու կարիք չունի մեկը տեսնելու, որ այդ զենքը ընդհանրապես չի կրակվել։ 10-ից 12 տարի առնվազն, որովհետև նրա maintenance-ից եւ նրա կներեք կոպիտատ նրա պուշկեն ծածկված պահելուց, թե նրա յուղվելուց, թե կրակվելուց ամեն ինչից, որ եթե նայում ենք, հասկանում ենք, որ այդ տանկը չի աշխատել 10-12 տարի։ Այդպես նույն դիրքով կանգնած է եղել։ Երևի մի քիչ քաշքշել են։ Երկրորդ հերթին այս անասունը, որ ադրբեջանցի մի անասուն, այսպես ասած, ժուրնալիստից սկսում է ստանալ այս տվյալները հոկտեմբերի 2-ին, որի հետևանքով ցույց է տալիս, որ տանկեր են բռնագրավվել Ադրբեջանի կողմից, որոնք հայկական են եղել։ Եվ սկսում է promotion-ը, որ ընդհանրապես տանկի զրահատեխնիկան պետք է վերանա Ամերիկայի Միացյալ Նահանգների ուժերից, որովհետև տանկը ինքը, կներեք հայրենով ասած հրասայլը, չի կարողանում արդարացնի իրեն, բայց ինչու է այս մարդը էսի դնում, տանկը եւ հրասայլը ոնց չի արդարացնում կռվի մեջ, հələ քաղաքացիական կռվի մեջ մտի տեսնեմ, եթե դու կարող ես հետիորդ, այսինքն infantry-ով միայն իրականացնել, առանց հրասայլի տանկային, այսպես ասած սփորտի, ուրեմն մալադեց քեզ, դու երևի ունես իծնե մի հանճար կարգավիճակ, բայց տանկը անհրաժեշտություն է շատ է, ես կասեի Լեռնայինից շատ քաղաքացիական դրությունների մեջ, որ Սիրիան նայում եք թե ինչ, հա, կամ նրա տարբեր տարբերակները, որը որ ունես, բայց ցեփով տեխնիկան, որը բարձր տրամաչափակրակում հաստատ կարիքն ունես, բայց ինչա կատարվում է ստեղ, գերադասում է օդային ԱՏՍ-ի հարվածները, որոնք միամտորեն, թե ոնց է ստացվում, որ գերմանացի ջհուդ թուրք, որ այս լրատվամիջոցների տերն է, այսպես պրոպագանդոնյան աշխատանք է իրականացնում, որպեսզի ասի, որ Իսրայելի ԱՏՍ-ն, որ չոքացրեց սովետական տանկերը, superior աշխատանք է արել, բայց ցույց է տալիս իրար գլուխ հավաքված զիբիլ, աղբ, որ տանկ, որոնք կամ են հրետանին, կամ են բեռնատարները, որ background-ում կանգնած են բան, և շրջանը չի էլ համապատասխանում։ Եվ են օրը, որ ասում է նկարվել ական բան, ընդհանրապես օրը, և շատ հեշտ է satellite-ի վրա էլ ստուգվել է աշխարհամասում եղանակը, չի համապատասխանում քո ցույց տված արևոտ պայծառորին, բայց Իսրայելի ԱՏՍ-ն աշխարհի վրա superior զենքը, եւ սա ապացույցն է երկրորդ հերթին Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է լքեն տանկային բրիգադները, տանկերը պիտի տան դուրս կամ որպես երկաթ հանձնեն, որովհետև եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ, ինչպես Ադրբեջանն ու Թուրքը, ինքը տեղ է գնում, գնի եւ առնի Իսրայելի տարբերակը, շատ մեծ շահեր է ունենալու պատերազմի դաշտում։ Այս երկիրը դարձել է հենց այդ սիոնիստի կորպորացիան։ Եթե այս երկիրը Ամերիկայի Միացյալ Նահանգները հանդես պիտի գա որպես հզոր հանրապետություն, այսինքն nation, not a corporation, հանրապետություն եւ ոչ կորպորացիա, եթե սուպերմարկետ է, ուրեմն սուպերմարկետ է, բայց եթե պետություն ունես, դու պիտի հանդես գաս այստեղ, լիքը հանցագործություններ են եղել քո ներկայությամբ էլ։
եւ են լրատվամիջոցները, որոնք կիսվում են այն տվյալները, որոնք ոչ միայն էթիկայի, այլ քո բանակի անունից հանդես գալով կիսվում են հոկտեմբերի 5-ին պատերազմային հանցագործությունների ծածկման իրականությունն են բացահայտ դրսևորում ու արտահայտվում, հայտարարելով, որ Իսրայելի ատեսեն սուպերիոր է։ Այսինքն, երևի մի քիչ հանցագործություն կա եւ Կրեմլի եւ Վաշինգտոնի վրա էլ էստեղ։ Իսկ եթե ոչ, ուրեմն ինքը պիտի ակտ անի հիմա։ Ակտ պիտի իրականացնի եւ մշակի շատ արագ Army Times, Navy Times, Marine Times, թե Air Force Times, այս Times թերթերը որ կա սեփական են։ Բայց հանդես են գալիս պետական զինված ուժերի անունից, պիտի փակի իրենց։ Կամ էլ պիտի փոխհատուցման մասին խոսի, որովհետև սա մեծ մարդկության դեմ եւ պատերազմային հանցագործություններ թաքցնելու պլատֆորմա։ Եթե լրատվամիջոցը, լավ, իսկ իր կոնտակտները Ադրբեջանի խորքում ինչ են ասում իրեն, բացի այն իրականությունից, որ տանկեր են բռնազավթվել։ Գերիներին չի նկատել, նրանց տանջանքի ենթարկելը չի այդ ոնց։ Եվ եթե դու իրոք էթիկայի հողի վրա կանգնած լրատվամիջոց ես կամ թերթի խմբագրություն ես, դու ինչպես չես հարցնի, որ մյուս կողմը մտահոգություններ ունի պատերազմային գերիների հանդեպ բռնություններ իրականացնելու մեջ ինչ կասեիք կոլեգիա Ադրբեջախստանցի եւ այդ ոնց է որ չի հարցրել որովհետեւ ինքը կրիմինալ է դրա համար եւ ինքը կլսի մեր ձայնը սա ձերքի հետ բայց այստեղ շատ հետաքրքիր իրականություն է դուրս գալիս անգինասկ ինձ թվում է Լոս Անջելեսի համայնքում ոչ միայն քոչոյական փողը այլ ուղղակիորեն Թուրքի փողն է խոսացել ձեզ առաջնորդող ակտիվիստների գրպանում։ Գլենոքսի վրա կազմակերպած դրամահավաքները եւ ելույթ ունեցող մազեր կրակած մի երկու հատ էլվսական գոմիկներ կայիք։ Այդքան բանը որ արեցիք եւ կազմակերպեցիք այդ երթերը, բաները, բոլորի ձայնը խեղդելով։ Արդյունքում երբ ձեր պապա Քոչարյանն ու Վանեցյանը հանձնեց հայրենի երկրից մի մասը։ Ինչի կասեցրեցիք այդ ցույցերը, որովհետև թուրք եք եւ Թուրքի ակենտ։ Բայց ցավալին դա չի, ոչ էլ ձեզ սատկացնելը վաղը, դատել ու սատկացնելը։ Ցավալին նա է, որ մի ամբողջ համայնք այսենց հետևեց։ Այս է ցավալին։ Այսօր մարդիկ նստած օրինակ 16-17 հազար դոլար փող հավաքեց մի օրվա մեջ զինվորների անունից։ 4 հատ էլ մարդ էր բերել նստացրել, չգիտեմ որ կազմակերպությունից։ Ձեր մազերը ներկած մի հատ ակտիվիստ ունեք։ Դուք ի վերջո չեք ուզի մի հատ դեմ դիմաց այս մարդկանց հետ խոսեմ։ Իսկ եթե կուզեք ազգ, որ նա խնդիրը որ բլակ եմ եղել եւ ընդհանրապես չեն էլ պատասխանի։ Ինձ առանձին զանգ չէ, ձեր արջև։ Չեք ուզի մի հատ հարցազրույց անեմ։ Գրեք, եթե ուզում եք մի երկու հարց փորձ անեմ, գրեք։ Հա, իրոք։ Մի երկու հարց տամ, էլի։ Ամենավերջին հարցը, որ մորդ հարսանիքը կհիշեցնի քեզ ակտիվիստ։ Այսենց եկել են ու խաբել են բոլորիդ։ Խոսքս վերաբերվում է Հարավային Կալիֆոռնիայում եւ մի քանի ղժղժիկներ էլ ինչ որ Եվրոպայում են փորձել հանդես կան բան, բայց Եվրոպայի կողմը այդքան ամմշակույթ չի, ավելի ռեալ են այնտեղ հայերը, մի քիչ ավելի անալիտիկ նայել գիտեն երևի։ Պարոն Սեֆիլյանինն էլ չանցավ այնտեղ, որովհետեւ ձեր նման բոլշետ արտիստների թատրոնը պպցեական, թե պպզած դաշնակ բադասյանական, գնալ Լոս Անջելես գալ, Արտուր Սահակյան, որ կբերի Զարուհի Փոստանջյան, մի հատ էլ ղժղժիկ ունեք,
որտեղ ծանր կողմը կշերքը ընդեղ ավազում, մինչև հիմա ղժում է, մինչև հիմա ծափ եք տալիս։ Բայց չէ որ իրականություն կա եւ ճշմարտություն, որ Աստվածաշունչն էլ ասում է։ Գլխավորը հենց ինքը Աստվածաշունչ։ Փառք Տեր Հիսուս Քրիստոսին, ասում է նրանց պատուղներից կիմանաք նրանց։ Հիմա ես միշտ բացահայտ ասել եմ։ Հիմա նորից բացահայտ ասում եմ։ Եթե անդամագրվում եք, ուրեմն ազգին աշխատանք դնող պիտի լինեք։ Ինձ մի արի պահանջ տիր։ Ես քեզ կասեմ անելիքը մեր բոլորի հավաքական եւ դու կանես քո մի մասնիկը։ Բայց չէ։ Սուրճի սեղանի շուրջ գաթայով ու մեծ խոսալով է հայրերի կրկել։ Սրանց մոտ այդպես է անգինազգ։ Իմ մոտ ոչ։ Ես Ջալալի մեքենայի վրա կրակող Քարաբաքցի պպզած դաշնակներիդ բոլորիդ գնդակահարելու եմ։ Պատմեք FBI-ին, ԱԸՑ-ին, CIA-ին, ՖՍԲ-ին, Արտուր Վանեցյանի մոր ընկերոջը, պատմեք։ Սատկացնելու եմ բոլորիդ։ Եթե Լոս Անջելեսում մարդ ունեք, բոլորի իմ տեղը միշտ իմացել է։ Եթե հանցագործ աշխարհի տղեկը միշտ եմ տեղը գիտեն, ձեր նման ՖՍԲ-ի փողը ջեբը դնող մանեկողները հաստատ կիմանան ու միշտ իմացել եք իմ տեղը, վախկոտներ։ Facebook-ով ու տեքստով գրել չի։ Քաքլաններ, դուք միշտ եք իմ տեղը իմացել։ Ուղղակի շատ լավ հասկացել եք, որ չեք հասցնի ու կպարկեք։ Շատ լավ հասկացել եք դա։ Անգինազգ մենք խնդիր ունենք, երրորդ մի թեթև կետն եմ ուզում նշեմ, լոգիստիկայի կենտրոն մշակելու, Էլեն Թուրքիա եկավ, նե, Էրդողան սիլա, ինչ, Էրդողան սիլա, Էրդողանın babası Ermeni lan, geri zekalı göt veren. Senin de baban Ermeni, haberin yok. Sen, Hayeki Türk'ün başını görmüşsün böyle, ne derler ona? Şişmiş karpuz gibi böylesine. Ha? Ay biçimsiz Türk. Ինչ որից է։ Անգինազգ լոգիստիկայի կենտրոնը մշակելու խնդիր ունենք։ Փորձում ենք ընտրենք։ Մենք Երևանի հետ ընդհանրապես գործ չունենք, հա, Երևանից դուրս շրջաններում ու դրա հետ միասին վստահելի մարդիկ, որ ասեմ կարիքն ունենք, ես դες մի բան եմ ուզում ասեմ, որ շատերս ասում ենք, ինչի են այսքան շատ դավաճանները հայազգի մեջ։ Հայազգի մեջ շատ չեն անգիններ, շատ քիչ է տականքը մեր մեջ, ուղղակի գերադասող տականքը եւ բացահայտ կուտակվել են միտեղ, դրա համար մի քիչ շատ են երևում։ Մերը կուտակված է, մնացած բոլոր ազգի տականքները ցիրուցանը, հասկանում ենք իրար, հրապարակում են։ Հələ ազգդ նայի ու իրանց նայի։ Շատ չնչին ու քիչ է իմ Նոբելյան ազնվական ընտրյալ Քրիստոսի ընտրած լույս երես ազգիս ու իմ ժողովրդիս մոտ, իմ սուրբ ժողովրդի մոտ, շատ չնչին տրորելիք մի չորացած թրիքի կտոր են սրանք ուղակի օր ու ժամը կա այդ բոլորի։ Խնդրում եմ մի կենտրոնացեք այս անասունների վրա։ Լավ, Լոս Անջելեսում օրինակ այն կնիկը, որ կա մազերը ներկած, սրանց բոլորին ուզում եմ լայվ հրավիրեմ, ինձ հետ զրուցեն։ Ով է համաձայն ազգ։ Այս տարածաշրջանը թողնելուց առաջ ուզում եմ սրանց բոլորին արտահայտվեմ եւ արտահայտել տամ։ Եթե կարողացան արդարանան իրենց արածների համար, Գլենոքսի վրա միլիոնները հավաքվելուն պատճառ լինելու համար, եւ այսօր այդ ոչ մի բանը տեղ չհասնելու մեջ, նույն հանցակիցը լինելու համար, լիգիոնի զորքը չկայանալուն աշխատելու համար, կամավորականներին մեծ վնասի պատճառ լինելու համար, եթե կարող են արդարանալ, թող ներկայանան իմ հարթակի վրա, ինչի են ինձ բոլորը բլոկ արել եւ անընդհատ ուզում են հեռու մնան։
Ինչի են ինձ տեսնում, լավ լսեք, ոստիկանի դպրոց ես եմ գնացել, ոչ թե դու Արտուր Սահակյան պորտի, արի ու մի ասա, էշ լողցնող բիտլի երլի ավրադանը սիքիմ։ Ես եմ ոստիկանի դպրոց գնացել ես երկրում, ես եմ բանակ եղել, դու չէ, տխմար, դու իմ վրա ես ոստիկան կանչում, Արմեն Բարսեղյանի շորանց ծախող, մլիցախի կանչիք մեր վրեն, որովհետև քաքլան եք, դրա համար, վախկոտ եք, գող սիրտը դող, դրա համար, բայց ավելի օգուտ եղավ մեզ, որովհետև մենք ուրիշ բան մշակեցինք իրանց հետ, որ մեզ վարժության տեղի հետ կապված բան շատ բաներ ա պետք, ու այդ մարդիկ շատ ուրախ են մեր արածով, և շարունակելու են ուրախ լինել, եղավ, ձեզ հետ գործ ունենք հայրենի հողի վրա, ու խոստանում եմ այդ օրը, եղավ, չմոռանաք, գալիս ենք տուն, հաստատ, մտնում ենք վան ու ոչ տուրիստ, Աստված օրհնի քեզ ազգս, պիտի խնդրեմ ուշադիր լինեք գալիք օրերին ես թերթի խմբագրության ես 4 բաժինների հետևից պոչին եմ, խառնվել են մի քիչ իրար, առավոտյան վեկացա զանգ տվեցի մի երկու տեղ, հարց փորձ արեցի, տեսա որ կախվան, չեն կարողանում, իրանք շատ լավ գիտեն խոսքի ինչի մասին է, լրատվամիջոցներում սուտել են տարածել, սուտ, և իրենք պատճառ են եղել այդ ստին, և իրենք թաքցրել են պատերազմային հանցագործություն, թերթի խմբագրություն լինելով լսի, մի քիչ ծանր բան է էլի, այդքան էլ թեթև բան չի, անգինազգ ուրեմն պիտի խնդրեմ մնաք կենտրոնացած, լիգիոնի կոչը երբ կլսեք որևէ մի երկրում, մի եղեք լոսի նման շվարած, լիգիոնի կոչը երբ կլսեք որևէ մի երկրում, որ լիգիոն ա կայանում ու հավաքվում, պիտի խնդրեմ գաք, անդամագրվեք, միանաք, մասնակցեք վարժություններին, որովհետև ձեր ներկայությունն ա, որ իրականությունում է այդ ամեն ինչը։ Մինչև հիմա եթե որևէ մեկը ձեզ իր պոստ-ստալինիզմ, շովինիստ իրավիճակով, որ ներկայացել է ասել անհատորեն որևէ գործ կլինի, չի լինի անգինազգ։ Ես մենակ ոչ մի բան չեմ կարող անել։ Բայց այն գործիքները, որ կներեք, հա։ Այն գործիքները, որ տրվել են և նվիրատրվել են, որ նվիրատրվել են և կարևոր են բոլորիս համար, կա այդ գործիքը և կա այդ հնարավորություն, հա։ Բայց նրանք, ովքեր վախկոտ ու փախնող են, քննադատող են, որ ես չեմ հասկանում չեմ հասկանում ինչ։ Ես ասել եմ մեկին, նրա կողքիններին էլ, հիմա էլի պիտի կրկնեմ, դուք ձեր քամակը սրբել չգիտեք զինվորական, ռազմական դաշտում։ Չգիտեք։ Դուք եկել եք մի վարժության, որտեղ բռնել եք ձեր ձեռքը ուչեպնի ավտոմատը, և նայել ենք, տեսել ենք, որ դուք մեկըդ մյուսիդ կրակող եք, եղբայր, այսինքն թշնամու հետ քյալլա տալու կամ նրա հետ կռիվ մղելու, գործողություն իրականացնելու կարիք չկա, դուք մեկըդ մյուսիդ կխփեք, դրա համար մեկըդ մյուսիդ չխփելու համար, սահմանդ երկիրը սպառնողին ոչնչացնելու համար, մարտական խնդիր և գործողություն իրականացնելու խնդիրներ լուծելու համար, պիտի կարողանաս վարժվես միշտ, և պիտի կրկնես ֆանդամենտալ այդ դոկտրինան, պիտի կրկնես անընդհատ, չկրկնես կկորցնես, սա է իրականությունը անգինազգ, պիտի խնդրեմ, հավաքական լինենք ու միանանք իրար, վերև ցույց տվող չլինենք մեղադրող, այլ ուղիղ նայող լինենք հայլու մեջ և ուղիղ նայելով ասենք դու ինչ ես արել հայրենիքիդ համար, մենք ոչ մեկս այլևս մեծ խոսալու տեղ չունենք, որովհետև մենք ապացուցեցինք, որ մենք մեզ խայտառակ անելու ընդունակ ենք։ Սա թուրքը չարեց, սա պետության պարտությունը չիրականացրեց մի բան, որ պետությունն արեց Հայաստանում, սա ուղղակի մեր խայտառակ դավաճանության հետևանքն է անգինազգ, սա կարճ ու կոնկրետ, և մենք շատ լավ
քաջ տեղյակ ենք օվումից հետո է այլևս կրկնելն էլ ավելնորդ է, հա։ Ուրեմն մեր տարած պատերազմից առաջ մի հատ վերաանալիտիկորեն վերանդրադարձանենք։ Պատերազմից առաջ լիքը դրոշակներ ու սիգնալներ։ Սա էր մեր պատասխան, հա։ Բայց պատերազմ ու կորուստ zero reciprocal քայլեր եւ այսպես ասած diffused։ Միշտ ասել եմ, ձեզ անում են containment եւ diffusal։ Հավաքում են միտեղ, պռոպկեն քաշում են, փուչիկը իջնում է։ Դուք չեք հասկանում ինչա կատարվում։ Դուք չեք հասկանում ով են այս ակտիվիստները։ Այս մազերը ներկած կներեք հազար ներողություն, ես լրփավարի ղժղժալով բանով։ Ամեն մեկի իրանն է։ Դուք չեք հասկանում, որ այդ ծառը պտուղ չի տալիս։ Որը որ կրկնում են անընդհատ եւ անընդհատ։ Եվ բերում են արդեն burnout եւ թմրած իրավիճակի մեջ, որ հերիք հանգեր չի լինում։ Դուք չեք հասկանում, որ պտուղ չի տալիս սրանց ծառ։ Անպտուղ են։ Որովհետև իրանք չեն կանչվել, այն ինչ որ իրանք փորձում են անեն։ Իրանք չեն կրթվել այդ ուղղությամբ։ Իրանք ուղղակի սիրում են ուշադրությունը։ Նիկոլ Վարչապետ, միլիարդ տոկոս, Օմար ջան, բայց մենք զինվորական, Օմար Ալի, ես ասեմ, ես չեմ կարող աստվածացնել կամ քաղաքական լինել այլևս, որովհետև մենք մտնում ենք ուրիշ փուլ, նա ինձ համար Հայաստանի հողի վրա ոտքս դնելուց, եթե այնտեղ կանգնած լինեմ, գերագույն հրամանատար է, այո։ Վարչապետը գերագույն հրամանատար է, պետական պաշտպանության բանակի, տա աստված լինի ավելի հարձակվող բանակի, հա, եւ կամավորական կողմի գերագույն հրամանատարն է։ Բայց հիմա 5 տարի, 10 տարի, 2 տարի, 20 տարի, չգիտեմ։ Պիտի գա մյուսը, չէ՞։ Կաբինետն է, որ մեզ համար սրբությունը անգինասկ։ Բայց ես գիտեմ, որ գիտեմ, սա ոչ մի առումով վարչապետի դավաճանություն եւ հող հանձնելը չէր։ Դուք ուղակի կուտակվակ միտեղ ու լակոտավարի դեմ տվիք եւ նման ողմակի պորտը տեղը դնելու գործիքներն ու վարժությունը մեզ մոտ է։ Այլևս Լոս Անջելեսում ոչ մեկը, որ տեսեք 0-ից ենք սկսում նորից, որովհետև նադայել եղանք, ոչ մեկը հանդես չի կարող գալ մեր առջև։ Հայկական լիգիոնի կորպուսը բոլորին ճշտել է, բոլորից տեղյակ է, քաջ տեղյակ եւ ունի բազուն դոսիեներ։ Բայց այդ բոլորը մեզ չի վերաբերվում անգինասկ հայրենիքում էլ ամիսը 2 օր որևէ մի քաղաքացի, որևէ մի հայ իրավունք ունի լինելու լիգիոնիր։ Այսինքն աշխարհով մեկ որ կայանում է սա, լիգիոնի զորքի անդամ։ Կարճ ու կոնկրետ։ Եթե ներսը մի քիչ շատ նեղեն, դուրսը բերնի համը կտանք։ Եթե դուրսը նեղեն, կլցվենք ներս, ներսից կհրենք, իրեն կնեղենք, բայց հաստատ վան որ մտնենք, որպես տուրիստ չէ անգինասկ։ Եվ այս էներգիան պտտվողներ կա, ներկա այս ժամանակակից իրավիճակի մեջ եւ այն հանցագործությունները, որ իրականացավ ու բոլորը տեսանք, մենք գալիք 1, 2, 3 տարվա մեջ, ես ձեզ ասում եմ մեր հնարավորությունն է Վանը ազատագրելու։ Ինչպես որ ասեցի Ազիկ Պարսիկ Հակոցի, վերնագիրը այդպես էր, կներեք կոպիտ էր, վրաս էին ծիծաղում, որ բացում էին ու բյուջեներ էին կարդում Ադրբեջանը այսքան փող ա ծախսում զենքի վրա, այս կողմ են կողմ, Թուրքիա եկավ իրականացրեց ինչ որ եղավ, բայց Ադրբեջանը ընդհանրապես պատրաստվել է Պարսիկը եւ ինքը Հակոցու մեջ Կասպից ծովով հարձակվի Պարսիկի վրա։ Դրա համար այնտեղ ծովի վրա էլ ունի իր որսորդական իբր թե լոդկեքից
Ռուսն էլ շատ թանկ ա նստացրել, շատ սուղ, հա, բայց ոչինչ, իրա ջհուդ աղբերը տեղը կբերի երևի, մինչև կտեսնվենք արդար սպիտակ գահի առջև, զուտ արդար դատարանում, սրանց բոլորին իրանց տեղն ենք տնելու, խելքս գլուխներդ հավաքեք, պարոն այք սպաներ, Վանը Հայաստանը, ջավախք, արթուն լինելըց սիրեցի, Աստված օրհնի բոլորի տանգինս։